Yasmina, Reza, Roger BLIN. 70-ականների վերջերին դրամայի ազգային կոնսերվատորիայի ընդունելության քննության համար մի պրեզենտացիա արեցի։ Ինձ նայող ու գնահատող հանձնաժողովի անդամների մեջ նկատեցի Roger BLIN-ի գեղեցիկ դիցաբանական դեմքը։ Այդ երեկո նախասրահում մի անհամբեր բազմություն էր սպասում արդյունքները ցույց տվող այն ահավոր փոքրիկ թղթի կտորին, որ պատին պիտի ամրացնեին։ Որոշակի անհանգստություն կար, և հանձնաժողովի որոշ անդամներ հայտնվեցին աստիճանների վրա։ Տեսա Roger BLIN-ին, ով իջնում էր ինչ-որ մեկին փնտրելով ամբոխում։ Նա ուղղորդվեց իմ անկյունը, մինչ ես մի կողմ քաշվեցի, թողնելով, որ նա անցնի, նա կանգնեց իմ մակարդակի վրա ու կմկմալով, այո, հենց այդպես ասաց. «Դուք չեք անցել, ես պայքարեցի ձեր համար, բայց ապարդյուն, ես հիասթափված եմ, որովհետև դուք շատ յուրահատուկ եք»։ Հերվում լսում էի ուրախության բացականչություններ, քանի որ թուղթը արդեն հայտնվել էր, ուրիշները բղավում էին իրար հրմշտում, Roger BLIN-ը կանգնած էր այստեղ դիմացս, չնայած այն բանի, որ մարդիկ ուզում էին հետը խոսել, նա ասաց. «Ես ազատ եմ, կարող էինք սրճել»։ Ես չարձագանքեցի այդ հրավերին, ուրիշները մոտեցան ու ես թողեցի նրան այնտեղ։ Ես հեռացա նրանից, հեռացա հիասթափված, բերկրանքով լի չտարապող դահլիճից, արատավոր լույսից, հեռացա այդ ամենից։ Տարիներ հետո պատմում եմ այս պատմությունը Ջ-ին, ով ասում է. «Ահ, այո, երբեմն մենք անկարող ենք օգտվել ընձեռված հնարավորություններից»։ Եվ միշտ Ջ-ն անում է իր այս պարզունակ դատողությունը հանկարծ շատ տարիներ հետո, երբ Roger BLIN-ն արդեն մահացել է, և ես էլ այլ ճանապարհ եմ ընտրել, հանկարծ ես հասկանում եմ, ինչը ես չէի արել, ու չէի կարող երբեք պատկերացնել, թե որքան մեծ էր նրա համբավը, ու որքան մեծ այդ պահին իմ կարևորությունը։ Ես հասկանում եմ, որ հավանաբար վիրավորել եմ նրան»։